Բարև բոլորին, ինչպես գիտենք, այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է, մեծ ընտանստեղծի 150-ամյակը։ Եվ մինչ դեպքում ժամը 11-ից կմեկնարկեն Թումանյանի ծննդյան օրվա նվիրված միջոցառումները, մենք պատգամավորներս որոշեցինք վերհիշել Թումանյանի քարիակները, և ես կընթերցեմ իմ ամենասիրելիներից մեկը։ Ոնց է ժպտում իմ հոգին, չարին, բարուն, ամենքին, լույս է տալիս ողջ կյանքիս, ու այն ճամփիս աննեկին։ Շնորհավոր Թումանյանի 150-ամյակը։ Ողջունում եմ բոլորիդ, սիրելի հայրենակիցներ, ես ևս միանում եմ Քայլը Դաշնքի այս գեղեցիկ նախաձեռնությանը, և առիթից օգտվելով ուզում եմ շնորհավորել ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի 150-ամյակը և հնչեցնել նրա քարիակներից մեկը. Լինել հեռու միանքյուն, լինել մանկան արթարքում, երազի մեջ երջանի աշտ ու խաղաղ մարդկություն։ Շնորհակալություն։ Աստեղային երազների աշխարհներում լուսակատ, մեծ խոհերի, խոյանքների հերուներում անարատ, անհիշելի վերհուշերի մշուշներում նրբաղոտ, երբեմն ասես զգում եմ ես, թե կհասնեմ հրա մոտ։ Սիրելի հայրենակիցներ, շնորհավորում եմ բոլորիս մեր մեծ բանաստեղծի Հոբելյանի արթիվ։ Հեյ ագահ մարդ, հեյ անգոհ մարդ, միտքդ երկար, կյանքդ կարճ, քանիսն անցան քեզպես, քեզնից առաջ, քո առաջ, ի՞նչ են տարել նրան կյանքից, թե ի՞նչ տանես դու քեզ հետ, խաղաղ անցիր, ուրախ անցիր, երկու օրվան ես ճամփետ։